Ale dursani noris metin. Es ankam otor harna. Garbage. To yes keznits baroyakam dursega anken yuri. Yes vor yese. Yes chetsvats erekhu chem spani. Yete daje inke im tshtamu erekhen ali. To lesi ay arnakhum vacharakan. Ale na tes havaki. Ո՞նց որ պետքա բացատրի ինչա պատահել, թե չէ քեզ վերթալուց թե ինձ գնա։ Ամոթա Սպարտակիչ, ամոթա, մեջքից խփելը քոնը չէր, թե քոնն էր, ես չգիտեի։ Դու լսի, լսի, քեզ ինչ եմ ասում, դու իրավունք չունես ստեղ ընդհանրապես գտնվելու, բայց քանի որ գտնվում ես, քեզ հավաք պահի։ Դու երեկ եկա դուրդ, թորամս մասին հարցում արեցի, մտածեցիր, ըհը, կարպիչն եկել ա ու ընկարթալըքս, հա, էդեր, արի կլնի աղջկաս, համոզեմ թո հղիությունն ընդհատի, ավելի լավ մրմրացնել կարպիչին հնարավոր չի։ Դու լսի, այն խելք վաճառական, այդ որ դու դաժան ես, մարդասպան ես, արնախում ես, փողասեր ես, այդ բոլորը գիտեին, բայց որ գիտեիր, այդի չգիտեին։ Դու կարող ա դու չես համոզել աղջկա, որ գնա ու Մաքսիս երեխուց ազատվի, հը, կարող ա ասես այդպես չի, դե քեզ Բեկնազարյանի պապիկ լինելը պատիկ չի բերում։ Լսի Բալայա Յուրիկ, նայում եմ աչքերիդ ու ասում եմ, եթե աղջկա չկարողացան կանգնացնելու, հղիությունն ընդհատեցին, ինձ կանգնացնել չի լինի, դու ինձ չդաս այդ ճեկիր։